Իսկ Աննան ինչ որ ասում է՝ մի վախեցեք, բան, ես չգիտեմ, ինձանից պետք չի վախենալ, չէ, քեզանից ոչ մեկ չի վախենում, որ ուղղակի մենք գիտենք, թե ձեր տերերը ովքեր են, թուրքերն, եւ գիտենք, թե թուրքերը ինչ են անում, եւ գիտենք, թե ինչ գործիքակազմով են ձեր գլխին դրել եւ ձեզ հետ ինչ են անում։ Դուք իհարկե արանքում տենց ահռելի գումարներ եք այս արյան վրա, այս սերունդ կործանելու վրա դու շարունակում ես քո փողերու բան աշխատել, բայց եթե քեզ թվում է, որ դու շահեկան ես դուրս գալ, եւ դու կկարողանաս այս սրան էլ նստացնել, սրան էլ նստեցնել, սրան էլ դատել, սրան սպանեք, չգիտեմ ինչ անեք, դուք շահելու եք, չէ, չի, ընդհանրապես չի, չգրված բան է, հնարավոր չէ այդպես բոլոր պայքարողներին բան անել, սպանել, երկին էլ այնտեղից հանձնել եւ այնքան տխմար լինել, մտածել, որ թուրքը գալու է, ես իրենց հարցերը կլուծեմ, թուրքերն էլ կգան մյուսների հարցերը կլուծեն, չէ, ձեր հարցերն էլ են լուծելու, բայց իհարկե մենք ամեն ինչ անելու ենք, որ թուրքերը չգան եւ թուրքերի գործիքները։